Ես մեղավոր եմ, որ քո քուրը դուս ընկածա։ Թող գոնե հիմա իմ աղջիկը երջանիկ լինի։ Խնդրում եմ քեզ։ Ոչ ոք մեղավոր չի իմ սխալների համար, միայն ես եմ մեղավոր։ Պետերիխը մեռնում է։ Վերջապես արդարություն հաստատվեց էլի։ Ախերիկա, եթե ես քեզ կորցնեի։ Եթե պիտի ես թե ավելովա ես։ Ինչ ես խոսում, ինչ ես խոսում, քեզ թվում է ես մի ռոպե կապրեի, ես տենց կապրեի, չհամատաս։ Երիկա, ես առանց քեզ չեմ կարող ապրեմ, հնարավոր չի։ Եթե ինձ սիրում ես, շուտ պիտի լավանաս, շատ շուտ։ Լավանա։ Չեմ ուզում հարցնեմ ինչ եկար, երբ եկար, մորանակ, դրա մասին հետո կխոսենք։ Լավ։ Բայց քեզ խնդրում եմ, այս անգամ գոնե ինձ կլսես, խելոք կպարկես, որ շուտ լավանաս։ Դու կողքիսես, ինձ էլ ոչ մի բան պետք չի, այս ինձ շատ լավա։ Դե քնի։ Չքնաս։ Ինձ որ մնար կողքիսըդ մի քայլ հեռու չէի գնա, բայց չեն թողնում։ Տուն գնա։ Ես դրան դիմաց կանունած եմ ու այստեղից մենք միասին եք տուն գնալու։ Աբա, աղաչում եմ, եթե ուզում ես, որ ես հանգիստ լինեմ, տուն գնա, հանգստացի։ Երիկա, ես դրան դիմաց կանունած եմ ու քեզ եմ սպասում, որ միասին տուն գնանք։ Եթե ուզում ես, որ ես հանգիստ լինեմ։ Չի լսում, այսօր իմ աղջկա քունը ես կհսկեմ դրան դիմաց կանգնած, վաղը կլինեմ կողքիդ, իսկ մյուս օրը կլինես իմ գրկում։ Աշխարհի ամենաապահով գիրկը։ Հազար անգամ կներեք, բայց Ավոջան ինձ արդեն ասում են, որ պիտի դուրս գաս այստեղից։ Թշնամին տնից է էլի։ Լսիմեն բան չասես, լսիմեն լավն է։ Ես ես համար մարդում ոնց համուզեմ, որ գոնե մի բան ուտի։ Եթե չուտի ինձ կասես։ Կասես։ Այ իմ աղջիկ։ Խնդրում եմ, որ հանգիստ լինեմ։ Լավ, կուտեմ։ Ավո, գնացինք։ Գնացինք, Յանկաս։ Բայց էլի կգա։ Գնացինք, Ավո, հիմա Էրիկային դեղ պիտի ներարկեն, որ քնի։ Սիրում եմ քեզ շատ։ Դե տղա ջան, հասնես զանգի։ Հա, պապ ջան։ Հա, զգուշքը քշես։ Պապ, ու երեխա չէ։ Լավ տղես։ Ու եթե կարողանաս, դե կարողանաս Ավոյին էլ տուն բերել, բեր։ Կփորձեմ։ Լավ, դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես մենակ ես։ Ռուբեն եկավ, հաց կերավ ու գնաց։ Ուր գնաց։ Հիվանդանոց։ Ահա։ Հիմա էլ երկու տղերքս զույգ-զույգ պետք է այդ աղջկան հսկեն, կրակի մեջ ենք։ Նրանք Էրիկայի մոտ կմնան։ Ես մի բան չեմ հասկանում, այդ աղջիկը մայր չունի, մեզանից բացի ուրիշ հարազատ չունի։ Չէ, այդ աղջիկը ամուսին ունի, իսկ ամուսնու պարտականությունը կնոջ կողքին լինելն է, մոռացել ես։ Չէ, չեմ մոռացել, բայց այդ ամուսնու եղբոր պարտականության մեջ էլ ա մտնում հարսին խնամելը։ Վերջ տուր, Վարդ։ Արամ, ես խախտվում եմ անարդարությունից, անարդարը, հասկանում ես, ամեն ինչ անարդարը, ես չեմ ուզում կրկվեմ, դու արդեն լավ գիտես, թե ինչի մասին ա խոսքը։ Հա, լավ գիտեմ, ինչ նկատի ունես, բայց դու պետք ա տղայի դեմքը տեսնեիր, նրա աչքերի տխրությունը,
Այդ տղան իրոք սիրում է այդ աղջիկան։ Հասկանում ես, դա կմահաճույք չի, ոչ էլ խաղա, դա իրական սերա, ու քո տղան սիրում է այդ աղջիկան։ Այ, եթե դու նայես երկուսի աչքերի մեջ, կտեսնես, որ դա իսկական սերա։ Նա իր կյանքն է վտանգում Ավոյի համար, իսկ Ավոն պատրաստ է մեռնել հանուն Էրիկայի։ Դրանից ավելի կարևոր բան կա, հա՞, ծնողի համար ավելի կարևոր բան կա, թե հարազատների կարծիքն է կարևոր։ Հա, երևի հարազատների կարծիքն է կարևոր, քան քո տղայի երջանկությունը։ Ինձ համար երկուսն էլ շատ կարևոր են։ Ես չեմ հասկանում, ո՞նց եք դուք ապրում, ո՞նց եք մտածում ու ինչ եք պահանջում ինձանից։ Ծաղրածուի ժպիտը հագնեմ ու ասեմ, Ավիկ ջան, երջանիկ եմ քո ընտրության համար, իդեալական տարբերակ է, ամբողջ կյանք սպասել ենք այդ աղջիկը երբ ամտնելու մեր տուն։ Ո՞նց կարելի է անտեսել դրա մոր վարած անբարո կյանքը։ Ո՞նց կարելի է անտեսել, որ դրանց պատճառով այն ջահել տղեն գնաց հողին հանձնվեց։ Գիտես ինչ, եթե այդ ամեն ինչը ուրիշի ընտանիքի հետ կատարված ներ, ոչ թե Անահիտիս, ես էլի նույն կերպ դեմ կլինեի։ Ամբողջ խնդիրը դրա մայրն է, դրա ընտանիքը։ Իրանք դժբախտություն բաժանող մարդիկ են։ Ես զգայուն մարդ եմ, Արա։ Եթե վաղը մյուսօր հարազատները, մարդիկ, ինչ-որ բամբասանքներ սկսեն, ես դա շատ ծանր եմ տանելու։ Չեմ հասկանում, իմ առողջության հաշվին իրենք իրենց կյանքը երկարացնեն, այդպես ճիշտ է, ինչ ա, մեռելի գլուխ սարքելով չի։ Չէ, քեզ հակառակը հնարավոր չի համոզել։ Դու որոշել ես, որ այդ աղջիկը քո թշնամին է ու վերջ։ Ու չես մտածում, որ տղաց սիրում այդ աղջկան։ Այդ երեխեն տղայիդ կյանքն է փրկել։ Իսկ դա քեզ համար երկրորդական է, հա՞։ Այ, եթե Ավոն նման բան արած լիներ, դու ուղղակի քեզ կկորցնեիր։ Կարևորը դու քեզ չես կորցնում, Արամ։ Ոնց տեսնում եմ, հարս ու սկեսրայր, լավ իրար հետ լեզու եք գտնում։ Չէ, ունի իմաստ է քեզ հետ խոսել, ունի իմաստ։ Մեր տակի խանութից առա, էլ չգնացի հասնեի սուպերմարկետ, որ հիշեսը վաղը ապրանք առնեմ տամ սրանց, որ իտի՞ դատարկություն էր։ Հա, ի՞նչ է եղել։ Ասում, ի՞նչ է եղել։ Այս ի՞նչ է։ Այս ի՞նչ է։ Կոքսը։ Կոքսը ու վերջ։ Մի անգամից ասեմ, որ ես իմը չի։ Ես քո տունն ա, չէ։ Հա, ես իմ տունն ա։ Քո տունն ա ու ես քոնը չի։ Հա, էդ իմը չի։ Բա եթե քոնը չի, ինչ գործ ունի քո տանը։ Լսի, ես չեմ օգտագործում, աղբորո զարից եմ վերցրել ու տած մնացել ա ստեղ։ Մոռացել եմ։ Դու հաստատ չես օգտագործում։ Եթե օգտագործում ես, ինձ ասա, որովհետև ես սրտիս տակ քո երեխային եմ կրում այդ կար։ Չէ։ Էլ եմ ասում, ես չեմ օգտագործում։ Ավո, հիմա ինչքան է համուզեմ, տուն չես գնալու։ Լուժը բացառվում է, ես տեղից չեմ գնալու, մինչև Վերիկային հետը չտանեմ։ Բայց դու պիտի գնաս։ Բացառվում է։ Լուժան, եթե Վերիկան քնելու է, դու էլ գնա տուն ու հանգստացի, երեք քո համար էլ է ծանր օրը։ Ամբողջ գիշեր դու էլ չես քնել։ Ավո ջան, ես պիտի մնամ, Վերիկան հիմա իմ կարիքը ավելի շատ ունի, քան քո։ Հիմա մենք կբարձրանանք վերև, դու մի բան կուտես ու կգնաս տուն կքնես։ Ավո, ինչ ճանապարհ եմ տուն, թող գնա հանգստանա։ Ավո, հեռախոսս մեքենայդ մեջ է մնացել, կբերես։ Ինչի՞ տա պետք։ Դե կարող է գլխավորը զանգի։ Լուսեր չեմ ուզում, որ… Ավո ջան, ես ինտերնետ անջատել եմ, ինձ ոչ մի բան հիմա չի գալիս, այնպես որ հանգիստ կարող ես լինել։ Չեմ ուզում նարվում ես, ոչ որ կարժում չի կարործանքներին։
Դե եթե ասեմ չեմ նեղվում, սուտ կլինի, շատ եմ նեղվում, իսկապես ամաչում եմ, որ սիրահարվել եմ մի մարդու, ով խաբել է ինձ, շատ եմ ամաչում։ Մարսացի վերև այդ մասին հետո կխոսանք, ես էլ գնում եմ խոսեմ վերև։ Դավ։ Դավ ջան, արի գնա տուն, էլի։ Քանի դու ստեղ ես, ոչ մի տեղ չեմ գնա։ Ախպերս, մնալու կարիք չկա, գնա տուն, հանգստացի առավոտը կգաս։ Դավ։ Դավ, ինչ է կարդ։ Ոգիս մենակ չէի տողելու, ախպերս։ Ես հասա։ Դե, կմտնես տուն, ես կգնամ։ Ես շնորհակալ եմ, որ ես ծանր պահին իմ կողքին ես։ Ես միշտ քո կողքին կլինեմ, մենք խոսելու բան ունենք, բայց հիմա դրա ժամանակը չի։ Խոսելու բան ունենք, դե խոսենք։ Բայց ոչ հիմա, երբ որ դու քեզ ավելի լավ կզգաս, երբ որ դրա համար ավելի լավ ժամանակ կլինի, հիմա դրա ժամանակը չի։ Արդեն լարվեցի։ Մի լարվի, լարվելու ոչ մի բան չկա, հասար արդեն։ Հա, իսկապես որ հասա։ Դե առայժմ, եթե ինչ-որ բան պետք լինի, անպայման ինձ զանգի։ Անպայման, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես քեզ պետք է տեսնեմ։ Վերջապես, ուր գամ ասա։ Արի Բանգլադեշ։ Լույս դու ես։ Զանգեմ, ձենդ լսեմ։ Ես եմ, կգաս ես հասցե ով։ Լավ։ Սպասում եմ։ Մնաց նենցանան, որ զանգերի իմ հեռախոսին գա։ Ոչինչ, լավա թակարդը ընգար, արի գլուխը տեմ ջարդելու անասուն։ Անջատի լույսը ուզում եմ քնեմ։ Արամ, ես չեմ ուզում, որ մենք վիճենք։ Ես չեմ վիճում, ես իմ կարծիքն եմ ասում։ Կյանքում առաջին անգամ դու ինձ վրա ձայն բարձրացրեցիր։ Առաջին անգամ կյանքում դու էմոցիաներով ես առաջնորդվում։ Շատ լավա, լավա։ Պաստորեն, այդ աղջիկը հասավ նրան, որ մենք իրար հետ կրվեցինք։ Այդ աղջիկը կապ չունի, դու ես կրվում, մենակ դու։ Ու ես հիմա չեմ ուզում այդ թեմայով խոսեմ, դու ես անջատի քնում եմ։ Արամ։ Բարի գիշեր։ Հիանալի է, լույսը հանգցրու, քնում եմ, դուրս արի սենյակից, գոռում ես վրաս, Պաստորեն, այդ լիրպը հասավ նրան, որ ես ու Արամը կրվեցինք, հետ էր մնում պակս, հետ էլ եղավ, կրվեցինք։ Աղոգեր էլի։ Ուտում եմ։ Ինչ հոպարի չիպսերն է։ Հահասկանում եմ, բայց միոտ սա այլ կեր։
Ես խնդրում եմ, ինձ չեմ ուզում ես օդկում քոխածել ու չեմ եղանաս։ Ինձ կոֆե կտաս, որ խնդրեմ։ Իհարկե կտամ։ Իհարկե։ Ես կոֆե տամ։ Մենք գրինց ասեմ։ Երեկան երկու կապակ եմ ուզում։ Դե մի շաբաթից հաստատ ավելի լավ կլինի։ Մի քիչ դժվար կապակ եմ ուզում, բայց բժիշկներն ասում են, որ ամեն ինչ լավ է։ Բայց երկար պրոցես է։ Դե իրականում հա։ Ես խորհուրդ կտայի ձեզ գնալ, ասենք, Մոսկվա, մի քիչ հանգստանալ, որովհետև իրան ստրես չի կարելի հիմա։ Դա հակացուցված է։ Որը մեր դեպքում հավանական ու շատ։ Բայց Մոսկվա գնամ ինչ անեմ։ Փախնեմ, Լուսինե, դա նշանակում է փախնել։ Ես ամեն ինչը կարաս շուտ էլ անեիր։ Ես նցես դարակները կյանքում չեմ էլ բացել։ Աղբերս նարկո դիսպանսեր է պարկել, լահագին ժամանակը բուժվել է։ Հետո որ իր այդ ընկերները ինչ տենա չէ հանդիպի չշփվի, ուղարկել է Մոսկվա։ Ինչքան ժամանակ առաջ է այդեղ էլ։ Դե արդեն մի երկու տարի է, էլի։ Ուզում ես ասես, երկու տարի է դու դարակ չես բացել։ Հա, երկու տարի է դարակ չեմ բացել։ Կամ ապշի ինչ եմ ասում է, նայն է, այսի են տունն է, որտեղ որս մեծացել եմ։ Իմ տունը հիմա ռեմոնտ են անում, սաղ փոխում եմ, հասկանում ես։ Ու դու։ Ու ես, նայի, մերոնք որ գնացին Մոսկվա, ես դաժես տուն չէ էլ գալի եմ, որ, չգիտեմ, հյուրանոցում էի գնում քնեի։ Ինչի։ Դե, որովհետև ես ստան մեջ եմ ծնվել, մեծացել, ես տունը միշտ ուրախություն է եղել, ջերմություն է եղել, իսկ հիմա դժվար ասես դատարկ դնել ես տունը։ Հա, բայց դու հանգիստ կարող ես նստել ինքնաթիռ ու թռնել Մոսկվա։ Օրվա մեջ 3 անգամ թռը չկա։ Հա, բան չասացի, ճիշտ ես ասում։ Ունեցած հաճախել գնում եմ, բայց այդ նույն բանը չի։ Չգիտեմ կհասկանաս թե չէ, բայց այն մամայի սարքած ճաշը, այն դաժան կոֆեի հոտը կարոտում ես։ Իսկ սենց դժվար է։ Մամա ձայն եմ։ Դե պատանում ես, հիմա կարացա համոզում քեզ, վերջացա վարձերը։ Հա, համոզեցիր։ Գնանք չէ եք խմենք։ Հա, խմենք ու պարկենք քնելու։ Չնայած էլ չեմ էլ ուզում։ Չգիտեմ, ես վերջերս այդպիսին եմ դարձել։ Մի բան, որ ուզում եմ, միանգամից պիտի լինի, հետո արդեն էլ չեմ էլ ուզում։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Ավո, ինչքան շատ մարդ իմանա ձեր հարաբերությունների մասին, այնքան ավելի բարթանում է իրավիճակը, իսկ Էրիկային ստրես տանել հակացուցված է։ Լուսինե ջան, ես չեմ թողելու, որ որևէ մեկը կնոջս նեղացնի։ Լուս ջան, հեռախոսդ։ Բայ ապրես, Ռուբ ջան։ Այնու, ոխ բերնա, ծովը տամ։ Հացկեր։ Դու կեր, ես կերել եմ։ Սա կուշտամ։ Ասմուս ինչ ես եկել։ Եա։ Ովո, բկարողը թողը եք ես մենակ։ Եկել եմ, որ կողքութին եմ ուղպեր ես։ Հո, ասմար, մեծ կրոչ է տվերցի ու տում մենա։ Լավ, Լուսին է հակնվին, եթե աղոն մի բան ասումա, ուրեմն դա ուրենքա։ Լուս,
Նայում ես ինչ տիպ է։ Դե գոնե դու մնա այստեղ, համել կարող ես քեզ համար սուրճ պատրաստել, ամենից կարող ես օգտվել։ Չնայած դու էլ կարող ես տուն գալ, բայց եթե ուզում ես մնաս, կարող ես օգտվել ամենից։ Հա, լուս կմնամ, չէ՞ վերև եմ բարձանում, բայց դու տուն գնացեք, ահա խնդրում եմ հոգնածեք, վաղը կգաս։ Ռոպուղիղ տուն, հա։ Հանգիստեղի ախպերս։ Ուղիղ տուն։ Լավ։ Ապրես։ Շատ օգնեցիր։ Բան պետք լինեմ զանգի։ Հա, բայց խնդրում եմ տուն գնա։ Ուշանում ու արդեն ոնց որ շատ ա ուշանում։ Լուս, կարոս իչնես։ Բա դու չես գալիս։ Չէ կուրս, ես գնամ հիվանդանոց Ավոյի մոտ, չեմ կարող մենակ թողեմ աղբորս։ Փաստորին իմ համար եկար։ Դրի Ռուբո, դու դեմք ես։ Լուս, ուղիղ տուն։ Չես կան ժամանակ հիվանդանոցում։ Ինձ Ռուբոն բերեց գնաց։ Ամբողջ գիշեր հետ երեխեքը չքնեցին ու այսօր էլ նույնա։ Ընկել են իրենց հետևից։ Քո փոխարեն ես կհպարտանայի իրանցով։ Մեկը մեկից գանձ են։ Հա, Լուսինե ջան, արի ամեն մեկս մնանք մեր տեղում ու մեկս մյուսի փոխարեն չհպարտանանք։ Ես իմ երեխեքի շատ լավ ճանաչում եմ ու այո, իրոք հպարտանում եմ։ Ինձ կներես, ես հոգնած եմ, գնամ պարկեմ, հա։ Գնա Լուսինե ջան, գնա։ Եթե հորդ մի բան լինի, ես պատասխան չեմ կարող տալ։ Վերջ ես էլ աղջիկ չունեմ։
Անասուն գիտեիր հեշտ ես մարսելու, հա? Աղջկա պատվեր խաղալ է հեշտ էիր մարսելու արա! Դե խոս արա! Դե ատվերդը դու արացիր! Գիտեիր հեշտ ես մարսելու, դե եսա վիդյոներ կգցեմ ինտերնետ նոր կտենան, վենեք ետ ես պրտելու արա! Երիկա։ Կնել էիր։ Հավ ասում։ Ձայնից տեմ հասկանում։ Չէ, չէի կնել։ Այս երբ ես հասցրել դնել վարդը։ Երբ որ դու խորը քնած էիր։ Ահա, տուն գնա, խնդրում եմ։ Երիկա ջան, սպասում եմ քեզ պալատ տանեն, ես էլ գամ մոտդ։ Ահա։ Հա ջան։ Կնա տուն, տնի ձայնի, որ ես տեսնեմ, որ դու անկողնում պարտած ես կլինի։ Երիկա, ես առանց քեզ չեմ կարողանում քնել։ Ել չեմ կարողանում։ Ես էլ չեմ կարողանում։ Դաղալ, լավ էլ քնել էիր։ Ոչ, այդ ես չէի, այդ դեղերն էր, լավ Աղո ջան։ Հիմա քնի կյանքս, ինչքան ուզում ես ու ինչքան կարողանում ես քնի, քնի ոչ ուտ լավանաս։ Ես արդեն լավ եմ։ Ես լավանաս կրվելու եմ հետդ։ Չէ, չէ, սուտ եմ խոսում, շատ վատ եմ, շատ։ Էլ մի դաղալություն արա, գիտես չէ որ իմ կյանքն ես։ Գիտեմ։ Ու ես կմեռնամ, եթե հանկարծ չլինես, ամեն ինչ անիմաստ կդառնա։ Ադ ու էլ ինկ ենք մեզ։ Ոս մի վարկյան ավել առանց կեզ չեմ ապրի։ Ապրի իմ համար։ Որովհետև քո կյանքը երկարացնում է իմ կյանքը։ Քոնն էլ է։ Կուզե հենց իմ կողքիդ լինել։ Պատկերացրու կողքիս ես։ Պատկերացնելով չեմ կարող համբուրեմ։ Իսկ ես գացի էդ համբույրը։ Միժեմ, միժեմից իրականում կզգաս։ Մտացում եմ սիրտս կդիմանը։ Վարկյաններով հաշվեմ թե րոպեներով։ Տեսնես ինչ եղավ, մեռավ։ Տեսնես ընդեղա թե գնացել։
Բարի լույս։ Բարի լույս։ Ես չես քնել։ Սուրճ վերցրու։ Ասեցի Ռուբենը գա նոր քնեմ, այն էլ չեկավ։ Ռուբենը ավոյի մոտ է։ Դե ես զանգեցի ավոյին, չպատասխանեց։ Բնականաբար Ռուբոն էլ չպատասխանեց։ Երևի քնել են։ Հետաքրքիր է որտեղ է քնել։ Հեսա կգրեմ ավոյին։ Ավո, եթե հարմար լինի զանգիր։ Ռուբենը քեզ հետ է։ Բարի լույս։ Բարի լույս Լուսինե ջան։ Բարի լույս աղջիկ ջան։ Ես հիվանդանոց եմ գնում։ Լուսինե, մինչև բան չուտես, ոչ մի տեղ չես գնա։ Երեք կերել եմ ավոյի հետ։ Ավոն գոնե կերավ Լուսինե։ Մի փոքր, բայց կերավ։ Էրիկան ո՞նց է։ Դե Հոպար ջան, դրական տեղաշարժ կա, կամաց-կամաց դեպի լավն է գնում։ Դե Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Հիմա իրան ստրես չի կարելի տանել, պիտի հանգիստ պահի իրան, ու շուտ ապաքինվի։ Է, պարզ է, պարզ է։ Մյուր կե պարզ է, հիմա իր կողմը անգամ նա էլ չի լինի, աղջիկը ստրես կտանի։ Լավ, գնում ենք հիվանդանոց, Լուսինե մի բան կեր, միասին կգնանք։ Ավո։ Ոնց ես տղես, Էրիկան ոնց է։ Լավ, արդեն ասում են մի ժամից պալատ են տեղափոխում։ Տղա ջան, Ռուբենը այդտեղ է։ Չէ, Ռուբենն ալը չի եկել, պապ։ Դեսա թողքաներ էլ այդ երեխեն։ Բայց Ռուբենը գիշերն է եկել քեզ մոտ։ Ռուբենը գիշերը Լուսինե հետ տուն եմ ուղարկել, պապ։ Լուսինեն էլ տանը չի։ Ոնց։ Լուսինեն տանն է, բայց Ռուբենը տուն չի եկել։ Երեկ Ռուբենը ինձ ճանապարհեց ու ինձ ասեց, որ գնում է ավոյի մոտ։ Բայց հիվանդանոց չի եկել։ Ինչ ա եղել։ Լավ, ավո ջան, ես քեզ կզանգեմ։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։